gerek WGET AD Gids Food Gate'de. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնուբարիկը Եվրոպայում մեծացող և մանրացող գներով։ WGET AD Gids Food Gate'de. Ինձ նման մի անպետք իր ես ես տանը։ Չնայած դու ավելի երջանիկ ես քո վրական սև ու սպիտակ գծեր, իսկ իմ կյանքում մենակ սևեր են։ Չէ, ես գիտեի, որ տիկին ջեմի քիչոր սև կազմակերպության անդամա։ Հավայ, խելր առայար, ինչ եղե, կայինչ եմ մեզ խաչ կպայ զանինչ է, ես մեղել եմ ինչ եմ կեզ բրիս խելր վախրաս։ Ես իմ աչկերին ավատամ, թե ձեր ասացներին։ Հավայ, կայս մասկ եմ չես թապե, վարայար չի։ Ես գնումա։ Այ, որը երգար կիրը դամ ենտեղ չխոտս, չէ դախնա, բախվում ծոտտ կանքի, սիա։ Ինձ զազանեց ոչ մի բան պետք չի, ինձ հացել պետք չի, մարդիլ մեզ չի, ես մեր տունամ գնում։ Կեզ սի, յա, Անուշիկ ճան, ես մասկ են որկա, սիգ մեր սպեսաց Եգամուտի աղբյուրներից է։ Չէ համոզեք, տիկին ջեմիկ, ես չեմ անդամագրվելու այդ ձեր միությանը։ Գիտեի եմ, յա, բայց կան արեք դուր որ երել եք ուր դեղից եմ, հավգիտ եմ, միս եմ, չին եմ ենք հաց եմ։ Ես ձեր փողեր ձեզ հետ կտամ, մենակ թե թողեք իմ մահով մերնեմ որպես հայ քրիստոնյա։ Անուշիկ ճան, կեցի մեն, որ սունչ կաք, ես կեզ ամեն չպացատեմ, Ինչ են ես տեղ պահած է։ Այդի գրկը պասղտեմ, արի վարենգի։ Չխապեք, հա, ճիշտը կասը։ Աղջիկ ճան, այդ էր մնաց է, իմ բես վախնաս, որ էլ յանկից ես չպեր, ընել, ուվ, չի կա, ինչ այլ աղջիկ ես, յա, կդրում հավակիք ես, Անուշիկ ճան, ասիք, Գյուլիզարի մասկ է, հբա, կեշը չէ, հբա, ինչ խեմ ես ես կնգան դիմացի, գիտես քանի տարի, ու խամարջ տանի, որ մերավ գնացի մորգ, քանի մկով է փոխտվին, ու մասկեն հանի, զանջի։ Հանջի։ Որ տեի մոր հմի, վայլ եմ Գյուլիզարի թոշակը։ Ադիկ ինձ իտ տարվա մեջ մի անգամ պետք ու կա, ընտամեն, բայց պետք ու կա։ Բարեր իմ սիրելի Ամոսին, ասում են կյանքը համեմատության մեջ է, ուրեմն դու նեղվելու իրավունք չունես, վատից վատն էլ կա։ Ես դրանում էսօր համոզվեցի, մոտիկից ծանոթացա Գյուլիզար տատիկիդ հետ։ Տիկին ջեմիկը ճիշտ է, ես շան բախտ ունեմ, որ իրահարսեմ, ոչ թե Գյուլիզարին։ Դե լավ, այսքանով վերջացնում եմ, քնելուց իմ մասին չմոռանաս մտածել։ Չբերության դեմ արդեն մտովի պայքարող քո Անուշ։ Աշիկ, աշիկ չմ դի կեզի կարեմ, ես սախ պարեկան դատի կարեմ, որ են հարիվարի էշին երտաս կերիս ես։ Ես շախմատի թոշակարում վարպետ եմ։ Դո հեմի թոշակը դեկ կարեմ, ա։ Այդ որ զինվորը չի կրատ մեզ երտա, դու վապշը պանակ ծարա էլ ես, դու մեր վաղոյնք ճանչն, աս։ Ակը կայլը ծխալ ես անում է։ Դո ով ես է որ ծխալի, ես կետա, որ դամա դարնա։ Նա, զիտ ենքոմ տար, կուտ եմ,
Ուչոտ է կուտ է վող, կալպասի զավոտ չել, բորդեց յուսկա բել ես, կուտապ սատիսան է։ Լսի, այդ թակույն էլ պոխի, հա? Չի մերսիկ է։ Լսի, դու դոպրոց գնացել ես, սովոր էլ ես գոնեց։ Հա, առավոտներ ես տվե։ Այբրես շախմատ ինտելեկտուալ խաղը, սանուկանդրը կիչիմ խել կարակը։ Չեմի տոտա տետիսկ աշելը խաշմատ խաղը, ամիդա իշպետ էրև է սերոշի թակում։ Սիրեկանի ախոր չես տուն է, չէ յա։ Իչ է սակավորը կարելի։ Ջեմիք սիրելիս, խնդրում եմ իմ ես ազատի ես տարապանքրել, ես ախր կարի չեմ չեմ։ Սիրոշ, բարեկա մարդը, հազարից մեկ եկել են, ինչ են, մեզ ճարվեմ է գերին կուսով կաշենք։ Իչ աղթի, ոյմ էլ ես սելու կ*** Սիրոշ, ոտ կեզի կաշեք, ա։ Սիրեկան հերի կեղափ Հակեցի է, ուր կերտասի, կաստրանումը են տարապտը։ Ա, հեղա։ Սիրեկան կեցի, ինչ պիտի արդե իր։ Երկու հատի կովե, միատը մհած, կատորմ է կավե։ Մամաչան, ան ես գիտեի որ չես իշի, ան, ան սիկ, ան սպես կուտաս մանիկին, ան սպես պանիկտոդային կուտաս, ինգը կարտաս սախ կուտա կուկաս, հեղա։ Սիրեկան, Քյուրֆուր չտաս կաստրանում ամոտ է, արևան մարդեն հեղավ։ Հեչ բան չխոցես, կսես որ լալ եմ, որավ է լանտո, ես դո կատը հերի կերավայի նիչ որ առավոտվանից կսել ես բերալդիա, գոտեցած։ Լղթիկս, Անուշս, իմ ուզածն ինչ չէ որ, հա, գոնե ես անգամ չէ պիտի մերժես, հասկանում ես։ Այդղայի ինչ կուզես իրտեն, ինչ կուզես, կսպեսը պանք եղնիա։ Ձերքըտ, վիզըտ, գուրսքըտ, կոնքերը… Հայր որ գեջտի սայտ տղա, չետ շլակ բավու է տրած, շլակ բավու։ Լավ, հասկացանք, բայց ես արեստական ծաղիքները ինչ ես մակրում, ես կեզ վարդերի մեջ կպահեմ, դեմիք… Սիրոշկան, բայ թե փողը չէ իրկե հետքանը։ Չէ, ամեն ինչ կտամ, տունս, տեղս, իրերս, վերջապես թոշակս։ Թոշակի հույսի մնայի, բաղուտ սոմից սատկել էի։ Ինչի։ Որովհետև Սերոշ ճան, բզդիկ վաղթ ես որ ադամ հատիկ կենեին ընձին, ձերքս պես տարա ու անդարան ծաղիքներ ինգցեց եվ, դորմար ես պես միշտ անդարան ծաղիք պտի մնամ։ Ախ, իմ անդարամիքս, գիտես որ ես կեզ ամար պամադայ եմ գնը, ճիշտ քո շրտ ներքի գույնի։ Կավայ, ալո, հապ հարցրու ճամ սա ինչ եղ է։ Կայն չղտե, ստուգով ներգու կա, վերգելին արտեն, հա, աբրես աղտիճան, աբրես, Սերոշ, գործունինք, ինչ է էլ, հանամի ստուգով ներգու կա, ինչ ստուգով ներգու կա, գյուրիզարի թոշագը, Սերոշ, ես գյուրիզարի թոշագը, տարին հեր շարունակ ստացել եմ, համի միլիցեն կուկա, ու ժեկի աշխատողը, ինչ ես ասում։ Համի մեր լիմբդի սաղցեն ենք լտես ինչ պտի ենք հլը։ Լավա, լավա։ Մանի ուշպրտեն ես սի, դու դիներ ալա, բանանա, Սերոշան, հլա, դուր մանուկի ես հանեն։ Ասպայ, սկետան։ Բրգներ ես, բրգներ ես, դուք սկսո։ Բոլա, դա քոլը դեմ պարապը, քոլը, քոլը, պարապը։ Հալա, հալ ուն դուրս։ Բար։ Ամ, գյուլիզա։ Ջեմիքս, ասում ասեղ մի կիչ աղվամար չտնենք, հնտես բուբուն էլ ունի։ Չոչո, լավա, լավա, լավա։ Աստված էլ բետ հարից ազատ։ Հակույիս, ինչ դաժան ջայլություն ես ունեցել, ոչ ինչ, հետ կվերադարձնենք ու կորած տարիները։ Հսեք, այս կնիկը երևի իր այրեխեքի ծնողական ժողովին են Սվարշիկի մասկայով ակարած։ Սա ու սիտս հովնա, այս կնիկը սա կյան� իմ մասկ են հանես։ Չէ, որ սենց շարունակվի երևի դուք իմ մասկ են հանել։ Ուզես միատ եմ պատ եմ կեզ ասիլը։ Իջո։
Գյուր լազմամ։ Ինչ եք գյուր լազմամ։ Գյուր լազմամ։ Քաֆ։ Եկեք։ Եկեք։ Buruk, buruk, buruk. Afiyet olsun, cürüpler. Aferin, cürüpler. Basit, basit. Ay, tıra verken tuş ki yani. Ay, mat gülüz mamesi. Gülüz mamın verdi canım. Bas Dükkan, Dükkan'a hanım şimdi diye Cem'i kiset kamanım. Ha, bir o Լսի, որ դրանքան հանկարծ չխառնվես, հա, իրար քեզ ցույց տաս։ Լսի, նայ, դու քո դերը չխառնես, հա։ Համ էլ ես ուրիշների խորհուրդների կարիքը չունեմ։ Հա, կներես, մոռացել էի, որ քո դերասանական վարպետությունն ու դու արդեն 5 անգամ հաջողությամբ պսակվել եք։ Նախանձում ես։ Լսի, համենայն դեպս ես ուր որ գնացել եմ, մեռած մարդու թոշակի համար կռիվ չի եղել, եղա՞վ։ Հա։ Յուրացնում է իր մահացած սկեսուրի ներեցեք Գյուլիզար Գազազյանի թոշակը։ Ի՞նչ է գոսում։ Նման բան հնարավոր չի։ Չէ, չէ, դա անհնար է։ Ներեցեք օրիորդ, իսկ դուք ով եք։ Ո՞նց թե ես ով եմ։ Բայ ես Ջեմիկ ծայ հարգանուհին։ Ա, ես կարծում եմ, որ թյուրիմացություն ա եղել։ Ինչու՞։ Դե որովհետև դժբախտաբար թե բարեբախտաբար, բայց իմ սկեսուրի սկեսուրը դեռ ողջ չա։ Ուզում եք ասել, որ Գյուլիզար Գազազյանը դեռ ողջ է։ Վայ, բա ո՞նց։ Վայ, ինձ լավ կնի, կամ ենք ամբողջ շենքով գժվում ենք իր համար, ասանը։ Համել են նորը մի հատ գաթա էր սարքել ու մեջը մի հատ կոպեկ էր դրել, դե մեր հին ավանդույթների համաձայն էլի, ու այդ կոպեկը ես կերա, ինձ եկա ու իմ ամորին քոն աջակ տարի այս տարի։ Իսկ ուր է Գյուլիզար տատին։ Ես գո ճարի վերի։ Բավ ջան, ի՞նչ եք կարծ։ Ես բարի կարծ է ճարի վերի։ Լալ պերոշտները, պերոշտ։ Ասիք սակի փչացնե գիտես, սերը ինչ պետք է ենք դուք ես սալ։ Սիրեկան, Ջեմիկես բաստով, տղա ջան, կարոտը դե դու կանես, հա։ Ստոպ, ջերը, քաչակու դիրո։ Կանչի։ Այո, կանչեք։ Կանչեք։ Բայց մի բան ասեմ, ինքը մի քիչ լավ չի լսում, բայց ինձ կոֆեի բաժական, այն սողի բախտը կբացի։ Գյուլիզար տատուն են հարցնում, ձեռքներին ինչ որ թղթեր կա, ծրարներ կա։ Ոչ։ Մոլվի խոտ։ Գնացի։ Ախ, գնացի, հացրիկը սնեն չեմ կարոտե քեզ։ Երբ է վերջանալու այս ամենը։ Ու ես, ու ես իշխին։ Անուշիցանը պետք է հոշտը փոխաշխատել, հա՞։ Դաս ամեն կոդը քտիտես կուկա, հա՞։ Լավ, քո քասոլը ժ սաունդի պա։ Դաս փոլա սիրե։ Մամ ջան, քսեմ զանգեմ ծերսեմ աշխարհը մորտեղ հրգել, է։ Հա, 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 քեցի, փոքրաս։ Սիգա, սպասի։ Կգնան հետո նոր կզա։ Հա։ Գծունը կոմբանն ես պետք։ Ալեկով։ Ահա։ Այ, նստի։ Նստի, անց, տատի։ Ոյ։ Վա։ Տատի։ Հյուրեր ունենք, տատ։ Ումանենք։ Բարև ձեզ։ Ինչ ասում։ Ասում եմ բարև ձեզ։ Բա ասում եք Տիկին Գյուլիզարը արդեն վաղուց ողջ չէ։ Ողջ օրոք։ Բարև ձեզ։ Գյուլիզար տատի։ Ոսոսիկ, նա։ Չէ, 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 տատ։ Իս տատի ջան, Ջեմիկ Զուլումյանը, տուր է,
Հաղան ջամիկ զլնանու գլուխա, ես այսեց բուրբուր պահան բրծնում։ Լսի, լսի, գյուլիստան, ես մարդիկ ասում են, որ աստ իրա սուցակների դու վաղուզ արդեն մերել գնացել ես։ Հալաթում ավել, այլ ես կամ հլա։ Ներողություն, մենք եստեղ արդեն անելիք չունենք, տիկին գյուլիզարը ողջ առողջ է, այնպես որ ներողություն, ձեր համակարգիչներն են սխալվել։ Դա բացառվում է, ես հարցում եմ արի թաղման բյուրո, պատասխանը դրական էր։ Բայց դի կշվեց սիկել ես մարդը ողջ առողջ մեր կողքը նստած։ Հալաթուկ արին, ինչ ասում։ Իդի հիչ, թոշակն եմ բերել, դա։ Գյուլիզար տատի։ Թոշակն ես դրել։ Գյուլիզար տատի։ Հա։ Ջեմիկը ուր է։ Ավ, չիշիկ ունեմ։ Վայ, վեր, վեր, Ես մեղավոր չեմ, որս արեմ, ես մեղավոր չեմ, սաղին մեր հարևան գնիշն է մեղավոր, ընդի Սավետ Մախերը տալից, փողոցի մեջտեղ ուլիցի վրա, էլի շոշ է, էլի, որ սա մաշնեկը կան կալոս է ծագի, սա բուրկազ է ես գործել, լապ չեմ, մեղավոր չեմ։ Դունել կոֆեմ տիրո ռոնոնք սպաղվին միկի չմա։ Ջենիկաս։ Շտոպենք, որվասնենք։ Բարև, դու ով ես։ Ես պանն եմ, Կասացյան սիրեկանն եմ Ռամզեսինը։ Ահա, եկել ես Ջեմիկ ես տա։ Կանի մոր ստեղ կմնա։ Բայ այդ ինչ փողա։ Ասիք չէ, ու տոտ ասետևեր, բդ երտա մամիս համար պրյանի գարդի մեկ է չամիչո պուլթի։ Համեցեք, ես էլ սուրջը։ Ուր է տիկին Ջեմիկը։ Համա չէ, որ ես արև չի դեմ։ Օրիորդ ես երիտասարդն ով է։ Օրիորդ է դի կեզ է դեր երիտասարդը ես է։ Սիրեկան գրախանով պրյանիկ բեր, հաշուտար։ Ես մեղավոր չեմ, զաղետ կար, իշտ է մեղավոր, ես ամեղ եմ իմ արսին է մեղավոր։ Դե, ես տղեն մի քիչ, ուշադրություն մի դարձրեք, սուր չխմեք։ Ասմեք Ջեմիկը երբ կգա։ Հլը դոնց աշե, ուզեն իմ եգամուկները կրջադել, որդպեսի գնացեք են օլիագարխրը ինձ տուգեք, թվը ուժերը վրես կպատը հեպը մենակ կնիկ եմ է դորմար։ Ջեմիկս, դու նորից նույն գեղեցկուհին ես, արի համպուր ես սերոշ լոջան, արդեն լավ, լավ, լավ ես էր տամարդեն։ Չէ, հետ կող մի գնացեք, իրանց ասեր եմ, որ խանութ եք գնացեք։ Կավել, բեի, բեի, բեին չխ պտի հիմ եմ էր տամ։ Ջեմիկս, արի պատուհանից, հա։ Ճիշտա, սերոշ ձեզյանից տնից էր կգաստում։ Լավ։ Սերոս կոնչար արտակա խտիկ կուկա, յա։ Պիտի ոգրեմ ես է։ Հազիվ կնացրեցի Գյուլիզար տատում, ինքան դժվար ակնում, ոնց որ փոքր երեխա լինի, պիտի ամեն ինչ իրա ուզացավ անել։ Ես տելակերան այգ ետուսը, կավայ, կայսիք չէ, ինչ եկիք, կրնապատ այս լուսիքի սպանեղի, հա, սատղաճան, ինչ է, հանգստացեք, հանգստացեք, դեք ին Ջեմիկ, ամեն ինչ նորմալ է։ Դուք եք Ջեմիկ Զուլումյանը։ Ենա ես ուհետո, ինչ եղի։ Դուք որ տեղ եք աշխատում։ Տղաճան, ես բերնադար չեմ, որ աշխատիմ, ես ստեղծը գործերում, բոյդ ցուցակների եւ ճշտ
ճշտված տվյալների դուք մի քանի տարի շարունակ ստացել եք Գյուլիզար տատի թոշակը։ Գյուլիզար դին ինչ եղել ձերվոտը ջարդածը որ ես տանամ յա։ Ես նկատի ունեմ որ նա մահացած է ըստ ցուցակի։ Իսկ դուք Բերալ թիրով բացականի կա, դեսը բանկերնի, կա ինչ խտը, դիտեք, դիշտը մեր տանին տղամարդիկա, բայց դիտք չի նշանակյուր մեզի կրան դիրավոր են։ Հանգստացեք տիկին, ուղակի մենք պետք է ճշտենք։ Ճստելու բան չի կա տղաժանը, գյուլիստադինոր են Գիտեք, դիշտ եք Գյուլիս տատիկը կտորը մենձը տանքսսել է, բայց ես աչկից լուսի պես ադորկը պայեմ, ես նաբույիս խոսկ եմ տվեղ, շպրտպտպտպտպտպ Հանգստացեք տիկին ջեմիկ, ուղակի մենք պետք է ճշտենք, քանի որ կան մարդիկ, ովքեր անում են նման բաներ Է, չայրամը չգան, հա, թող Գյուլիս տատի անելսկը թապե այդ մականց գրխում Լավ, մենք ներողություն արդեն գնանք։ Գնանք, գնացեք արդեն։ Ես մախիցը տղաջան, ախր բանակը ես տղա ունիմ ծարայող։ Պատկերացեք որ դուք էլ մեր եք, մտնիկը մեկը տեսնեք մի ինձի է տունը կանգնացի, մտը շվար պանեք, չէ, մեկ ես Հատա Նաբուջան, տեսար, մերը դոր մերած սմդիս, ես մի օլյագար խկեղնեի։ Հատա Անուշան, մարդ որյատ դեմքը կգործտի, այդ դեմքով էդո փող կաշխատին կամած կծես վար խայդարակ կեղնինք, հատա։ Անպես է Ախ, ջեմիկս, թակույիս, կո հանճարեղ գլխում ոնց են ծնվում սես կարքի նորություները, հա ուզում եմ հասկանալ, ու չեմ կարող անում Սերոշ ճատ, աստված մեկին խելք է տվելու շնորքը, են մեկին սերական անսպար երբագայություն, մեկին էլ ձրիագերի տաղանդ Լավ էլի պիկին ջեմիկ, էդ են ձեր շնորակալությունն է, որ մասնակցեցի այդ խաբերությանը Եէ, լավ էլ, ես մասկեն հակրին, մասխարայություն են եմ, որ մի քանի կոգամ եք փողաշխատիմ, հլենի բան եմ ես մուննատ կան, հպե Ուրա, մամաս ուրա, տեղև է, պենրանիջը տեղև է Սիրեկան ճան հաջա Մի պան բիսեմ քեզի, բայց Կայիչ խսեմ Մամին էլ բրյանիք պետ չէ Եկան չի Մամա մեր էլ է Սիրեկան ճան Կորդամ ես կայիչ պետ Եպերա, մամսի ճիտեր է Սիրեկան ճան են մենց կնիտեր վերջը պտում էլ դիտեր Մահա մերն է մենք մահինը Մարդու քորդ է նիշտան մահ Այդ լավ տատվես Ճան Կելը գնան աստի Սիրեկան ճան Սրիտ մոտ մենք ունի պան չկա Չէ միտադա Սա հեբ է Ինչ է գավոր, դես է գավոր Իմա Հած ու լեղտավիք, հած է Դե պալիգոններից պալատ կապերինք Հայատը սարգինք, իշտը կել է խտվիք կնաց Համացա, սաղլավի Դե դու լավ է, որ Միցա, մեր չի խորատերիցա, մամս Ինք արևը սացք եմ, ես գիրե Մամը զավոր Ապսոս սպրանիք չասին Բանչիկա, դեկ էլ է, կել է գնա կնի, սիրեկ աչէ դու շատ ծանր, որ ես տարես, որ մենց կորուս տես տարևը, կնի տինջծի Կեցին է ես կարվում Ալո Սիրեկան! Կավայ! Չերիկ, կավայ! Դուրս! Դուրս!
սկանդված, ընձիտը ծրիչը եկամունից կտրեց, սայն ու կանդեր, նաբու, տեսաշ, կաձեր ծեղից ես, եպ եմ ոգուտ ստացորով ես տանամ, Վարդը ու որը գալու ար։ Չկլինի էլ, չպչեմ չեմ կարողանում էլ։ Անուշի ճան սիկ վերու պչտը իրով կայրա։ Սիկ որ պչեցի, անում կպչես, կպչես։ Իմ երաժիշնեն բերեմ եմ, համեց ենք տղեք։ Չալենք բանում տեսնիք, Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի վերքնումարիքը Եվրոպայում մեծացող և մանրացող գներով։ www.addgeetsfood.com